Ես մի տարօրինակ զգացողություն ունեմ Երևան քաղաքի հետ կապված, որ ինքը գիշերները, չգիտեմ, ինչ որ գախնի ձևով մեկ-մեկ ականջիս ասում է. «Արի մոտս, արի մոտս, արի մոտս»։ Սա ռեժիսոր Գոր Կիրակոսյանի հետ հարցազրույցից մի հատված էր։ Բարի երեկո, Գոր։ Բարի ձեզ։ Երևանը փաստորեն բավականին հաճախ է ասում «Արի մոտս»։ Շատ վերջերս, վերջի տարիներին շատ, ասենք ասեմ։ Ես հնարավորություն ունեցել եմ տեղեկացված լինելու այն մասին, որ դուք ընդամենը 11 տարեկան էիք, երբ տեղափոխվեցիք Հայաստանից Ամերիկայի Միացյալ Նահանգներ։ Ճիշտ է։ Բայց այդ կապը իսկապես երբևէ չի կտրվել։ Եվ Հայաստանում դուք ճիշտ այնպես եք, ինչպես ԱՄՆ-ում, այսինքն ոչ մի տարբերություն չկա եւ այդ տարածությունն ու ժամանակն էլ ոչ մի բան չի փոխում։ Կարող եմ ենթադրել, որ ինչ որ կերպ նաեւ ձեր կյանքն եք այդպես կազմակերպել, որ այդ կապը չկտրվի պորտալարի պես։ Ինչ որ ձևի կարող է, այսինքն դե երբ որ մենք տեղափոխվել ենք 92 թվականին, առաջին անգամ որ վերադարձել եմ եղել է 98 թվականին, շատ կարճ ժամանակով, որից հետո բախտ եմ ունեցել 2001 թվականից մինչև 2020 թիվ ամեն տարի այստեղ լինել։ Ինչ որ ձևի Հայաստանը ու Երևան քաղաքը ինձ շուտ կախարդական ձևով միշտ կանչել է։ Ու եղել եմ կար ժամանակով, երկար ժամանակով, երկու անգամ տարին։ Ու միշտ մեծ սիրով եմ գալիս, որովհետև ինչ որ բաներ կա, գալիս եմ, լիցքավորվում եմ կարծիքով։ Այս անգամ եկաք ու մնացիք, մի քիչ ավելի երկար քան նա։ Հա։ Ես բոլորին ասում եմ, ես եկել եի ուրիշ կինոյի համար, բայց ուրիշ կինոյի մեջ մտա։ Այս կինոն ուրիշ է, եւ այս կինոյի հետ դուք կարծես չեկել համակերպվում եւ մնացիք էստեղ եւ նաեւ նկարահանում եք շատ տարբեր հոլովակներ, պատմություն նարոտի մասին եւ առհասարակ այն մասին, որ այս ամենը չի ավարտվել։ Չի ավարտվել, դեռ աշխատանքի մեջ եմ ու դեռ գիտեք ինչ, ես տարիների ընթացքում ապրել եմ Միացյալ Նահանգներում եւ Հայաստանի հետ կապված պատերազմի մեջ ենք մենք եղել տարբեր ժամանակներում։ Ես քանի որ ես այստեղ չեմ եղել, իմ զգացողությունը շատ ուրիշ բան ա եղել։ Ես ինչ որ բան եթե ուզեցել եմ անեմ դրսից, հիմա հասկանում եմ, որ իմ արածը շատ փոքր բան ա եղել։ Հիմա քանի որ ես անգամ ստեղ էի, երբ որ պատերազմը սկսվեց, իմ մասնակցությունը ավելի մեծ եմ փորձել եմ ավելի մեծ ձևով օգնություն տամ, ինչքան որ ես կարող եմ իմ կողմից, իմ ընկերների կողմից, ու սկսել եմ մի քիչ ավելի ուրիշ ձևի մտածել։ Ինքինձ մի քիչ փոխել է, ես կարամ ասեմ, այս ժամանակ, որ ես Հայաստանում եմ եղել։ Որ կողմ։ Որ պետք է ավելի իմ մասնակցությունը այս երկրի եւ այս պետության հետ կապված ավելի մեծ ներդրում ունենամ։ Ձեր ֆիլմերը շատ հետաքրքիր առանձնահատկություն ունեն։ Ձեր աչքը շատ հետաքրքիր առանձնահատկություն ունի, որովհետև դուք հաճախ տեսնում եք այն ամենը, ինչ մենք այստեղ ապրելով չենք նկատում։ Եվ այդ ամենը արտացոլված է ձեր ֆիլմերում։ Ինչպես։ Իմ կարծիքով, որ ես որ դուրս եմ ապրում եւ գալիս եմ ստեղ, շատ հնարավոր է, որ մի քիչ տուրիստի աչքով եմ նայում։ Չեմ ասում տուրիստը զգում, բայց շատ բաներ ինձ տարօրինակ է ներվում, կամ խորթ է ներվում, կամ անսովոր է ներվում, ու դրա մեջ էլ ինչ-որ տեղ լինում է, որ հումոր կա, եւ դա երևի ես ավելի շատ արագ եմ ընկալում, կարում եմ հետ մատուցել։ Իմ կարծիքով դա, ես չեմ այդքան մտածում, թե ինչ եմ անում, կարծիքով այդ ամեն ինչը սենց իտակիտակցաբար սենց գալիս է, անգնում է իր տեղը։ Այսպիսի մի հայտնի խոսք ասում են, երբ Հայաստանից տեղափոխվում են Ամերիկայի Միացյալ Նահանգներ, մնում են այն տարվա մեջ, որ տարի որ տեղափոխվել են։
Հիմա ինձ հետաքրքիր է, ինչ որ բան ընդեղ այդ իմաստով փոխվել է, որտեղ չէ։ Դե դրա համար ես շուտ եմ գալիս, որ update լինեմ։ Հասկացա, վերջացավ։ Այսինքն այդ չկա։ Ձեր հիմնականում դուք կատակերգություններ եք նկարում։ Այո։ Ինձ մի բան է շատ հետաքրքիր, այդ կատակերգության մեջ ավելի շատ ենք մենք եւ մեր տրագեդիան այդ կատակերգությունների մեջ ավելի շատ է։ Իմ կարծիքով տրագեդիան ու կոմեդիան միշտ իրար հետ պետք է լինեն, որովհետեւ շատ տեղեր կոմեդիան հենց ծնվում է տրագեդիայից։ Ես իմ կարծիքով լավագույն այդ ֆիլմերը, եթե դուք նայեք, ինքը շատ մեծ տրագեդիա ունի, այսինքն եկել ենք հասարակ տարբերակ, երբ որ մարդ ընկնում է ոտը ցավացնում այն շոփիլակյաններից, դու դրա վրա խնդում ես, դա տրագեդիա է, դա կոմեդիա չի։ Բայց ինչ որ ձևի ինքը խառնվում է միշտ իրար հետ, ու դու ուրիշ ձևի ես ընկալում դա։ Սա հենց մեզ է հատուկ նաև, ինչ որ առումով մեզ, մեր կոդին, գենետիկ, թե։ Չեմ կարծում, իմ կարծիքով դա մարդկային ինչ որ բան է, գաղափար է, պրոստը քանի որ մենք հայ ազգով լինելով միշտ տրագեդիայի մեջ, միշտ փորձում ենք կոմեդիայով դուրս գալ դրանից։ Ձեր ֆիլմերը մեծ պատմություն փոքր քաղաքում, Քայլ Ձիով, Կորած մոլորածը, Վերջինը ազնիվ գողերը։ Մեկը մեկից լավն են, մեկը մեկից տարբեր են, բայց կա շատ հստակ ձեռագիր։ Դուք ձեր առջև դնում եք խնդիր, որ մեկը մյուսից պիտի ավելի լավը լինի, պիտի տարբեր լինի։ Կա ինչ-որ ֆիլմ, որի հետ անընդհատ մրցակցում եք, թե չէ։ Ես չէ։ Ես փորձում եմ իմ ֆիլմերը, որոնք ես նկարում եմ, այսինքն փորձում եմ իմ ձեռագիրը, դե հա, պարզ է, ինչ որ տեղեր իմ ձեռագիրը կա, բայց ես փորձում եմ պատմությունը պատմեմ, թե ոնց կպատմվի այդ պատմությունը, այսինքն իրանք տարբեր պատմություն են, այո, բոլորը կոմեդիա են, բայց իրանք կոմեդիայի տարբեր ժանրերի մեջ են մտնում։ Տրագիկ կոմեդիա, զվարճալի կոմեդիա, չգիտեմ, արկածային կոմեդիա։ Ես այսինքն փորձում եմ կինոն նկարեմ այն գաղափարով, թե ինքը իրանով ինչքան հետաքրքիր կլինի, այսինքն իմ ձեռագիրն էլ է ինչ որտեղ փոխվել ժամանակի ընթացքում, որովհետև ըստ սցենարի ֆորմատի, բյուջեի քանակը ինչքան կլինի, որ կարաս կետ ֆիլմը նկարես, հա, պարզ է, բոլորս էլ երազում ենք միշտ ավելի ճոխ բաներ նկարենք, բայց ինչ որ ինչ կա, հա, բայց միշտ այդպես չի լինում։ Բայց օրինակ այնպես չի, որ ես հիմա կոմեդիա եմ նկարում, ես ցանկություններ ունեմ ուրիշ ժանրի ֆիլմեր էլ նկարեմ, գաղափարներ ունեմ ուրիշ ժանրի ֆիլմեր նկարելու, բայց հələ որ բախտս չի բերել, չեմ կարողացել գտնեմ այն ճիշտ մարդկանց, որոնք իմ հետ միանան, որ այդ ֆիլմերը նկարենք, որովհետև շատ տեղեր վախ կա, որ ուրիշ ժանրի ֆիլմը կարա Հայաստանում այդքան ակտիվ ու շատ հանդիսատես բերող չլինի։ Դուք նաև ինքներդ եւ ձեր շատ ֆիլմերի ռեժիսորն եք, եւ սցենարիստը, եւ մոնտաժը, որոշ դեպքերում նաև պրոդյուսերը։ Սա ինչից է գալիս, որ գուցե չեք վստահում, դուք ավելի լավ կարող եք ստանալ այն, ինչ որ դուք տեսնում եք, որովհետեւ տեսեք, մյուս պարագայում ասացիք, որ պիտի գտնեք այն մարդկանց, ովքեր կարելի ասել նայում են ձեզ այդ մեկ ուղությամբ։ Դե տարիների ընթացքում շատ մարդիկ կան, որոնց ես շատ ուրախ եմ, որ գտել եմ, որոնք իմ նման մտածում են կամ իմ գաղափարը կարողանում են ճիշտ իրականացնել։ Իմ կարծիքով ռեժիսորը դա անպայման պետք է սցենարի մեջ մասնակցի։ Ես իմ ամբողջ բոլոր ֆիլմերը, որ դուք նայել եք, ես սցենարիստը չեմ եղել, ես սցենարիստներից մեկն եմ եղել, որը մասնակցել է, որը փորձել է բերի այն գաղափարի այն ֆորմատին, որը ես գիտեմ ոնց 100%-անոց կարող եմ դա անել։ Նույնն էլ մոնտաժն էլ սցենարի նման մի բան է, որ այսինքն դու ֆիլմը նկարում ես, ունես ինչ-որ շատ մատերիալ, հա, որտեղ դու էլի նորից սցենար ես գրում, նորից հավաքում ես ֆիլմդ, ու հաստատ ասեմ այն գրածին նման չի, որովհետև ուրիշ ձևի է այդ ամեն ինչը նկարահանման տաղավարում եղել։ Էդ էլ է սցենար գրելու նման մի բան է։ Ես մենակս արել եմ ժամանակին, բայց հիմա միշտ փորձում եմ ունենամ պարտներ, որ ինձ այլ աչք։ Այո, որովհետև ես միշտ գտել եմ, որ իրանք իմ մատերիալը, որ ես ունեմ, որ կարամ իրականացնեմ, մի քիչ ուրիշ ձևի են տեսնում,
Ու ես դա շատ եմ հավանում, որտեղ ուրիշ հայացք եմ կարողանում ստանալ իմ նկարած մատերիալով, որը ես հիմա պիտի հավաքեմ ֆիլմ։ Ես իմ մոնտաժնիկին, որը վերջի երկու ֆիլմը իրար հետ են կարել, ես որ տալիս եմ նկարահանման մատերիալ իրան, ես իրան ոչ մի բան չեմ ասում, ասում եմ հավաքի ոնց որ դու կարծում ես ճիշտ է, ոնց որ դու զգում ես։ Որովհետև եթե ես ասեմ ոնց եմ ուզում հավաքի ինքը, դա ես ինքնուրույն կարամանեմ, ու իր հավաքածի մեջ միշտ այնպես բաներ ա լինում, որ ես կյանքում չէի մտածի, որ այդ նկարած մատերիալով կարելի է այնպես բան ստանալ։ Բայց դրան հասնելը որպես ռեժիսոր, որովհետև ռեժիսորները ղեկավարող են, վերահսկող են, այդ հատկություն ունեն իրենց մեջ, դժվար է փաստորեն հասնել այդ վստահության եւ նաեւ ինքնաբավության աստիճանին, որ թույլ տալ, որ տեսնենք այստեղ գուցե ավելի լավ կլինի։ Ես իմ նկարչական խմբին էլ անկեղծ որ սցենարը տալիս եմ, չեմ ասում ինչ եմ ուզում։ Ես սկզբից ուզում եմ տեսնեմ իրանք ինչ են ինձ բերում, ինչ են իրանք ինձ տալիս։ Որովհետեւ կարող է իմ միտքը իրանք շատ հեշտ ու արագան են, բայց ես կուզենամ, որ իրանք միտքը իմ միտքի հետ խառնվի։ Ես միշտ փորձում եմ օպերատորին, ասենք թե ասել դու ինձ ասա ոնց կարելի է այս տեսարանը նկարել։ Ես մոտապես գիտեմ ոնց կարամ նկարեմ, բայց հաստատ ինքը կարա մի բան ինձ տա, որը ես չեի մտածել։ Ու ես փորձում եմ ուրիշին խառնեմ իմի հետ, որովհետև ընդհանրապես ես միշտ հասկացել եմ, եթե ֆիլմը չի ստացվում կամ այն մարդիկ, որոնք աշխատում են քո համար, նկարիչները, օպերատորը, մոնտաժնիկը, պրոդյուսերը, մի խոսքով բոլորը, եթե իրանք վատ աշխատանք են անում ու այդ ամեն ինչը երևում է էկրանին, դա մեղավորը էլի մեկա ռեժիսորն է, որտեղ ոչ մեկ չի ասելու, գիտեք ինչ, կոստյումը սխալ կոճակ էր կարել, անուն չգիտեմ, դերասանի շորի վրա, դա ոչ մեկ չի ասելու կոստյումերի մեխն է, դա ասել են ռեժիսորի մեխն է, ու հակառակը, երբ որ իրանք շատ լավ գործ են անում, վերջում ռեժիսորն է ստանում այդ պարգևը, ասում վայ, ռեժիսորը ինչ լավ գործ արել, նայեք ինչ թույն բաներ ա մտածել։ Դրա համար ես փորձում ընտրեմ այն մարդկանց, որոնք ինձ միշտ կբերեն ընտեղ, որ կասեն նայեք ռեժիսորը ինչ լավ գործ արել։ Այս գիտակցությանը դուք ընտեղ եք եկել, եթե այստեղ ապրեիք կգայիք այս նույն գիտակցությանը ասես։ Այս գիտակցությանը ես եկել եմ աշխատանքային պրոցեսի ժամանակ, կարծում եմ։ Ես այտենց չեմ մտածել, ես պրոցը էքսպերիանսով եմ եկել գարապել։ Փորձով։ Հա, որտեղ եղել են մարդիկ, որոնք իմ հետ աշխատել են, որոնք լավը չեն եղել, անկեղծ եմ ասում, որոնց հետ ես էլ չեմ աշխատել, որոնց հետ նկարաման ժամանակ ես ասել եմ, խնդրում եմ հեռացիր տաղավարից, որովհետև մենք միլնելով չենք խոսում։ Այդպես լինում է, որ կտրուկ հենց այդ ընթացքում ասեք, որ վերջ, շնորհակալություն։ Եղել է, եղել է, կորած մոլորվածի ժամանակ ես իմ նկարչական խմբին հանել եմ ամբողջովին, որովհետև իրանք լրիվ ուրիշ աշխարհի մեջ էին, ու արել եմ ես ինչ-որտեղ նկարչական աշխատանքը, որովհետև էլ մարդ չկար բերելու, այդ ժամանակ չկար բերելու, արվել է տենց։ Պրոբլեմները միշտ նկարահանումը տաղավարում լինում են, պետք է գտնել արագ լուծումը։ Եվ ստացվում է։ Դե իմ կարծիքով էդ էլ է կարևոր ռեժիսորը, որ արագ որոշում կարացնի, որովհետև երբ որ բերում ես երկու բաժակ ու ռեժիսորը մի ժամ մտածում է կարմիր ու կապուտը, կարմիր ու կապուտը, դա համ ժամանակից է գնում, համ փողից է գնում, համ պիտի վրաս միանգամից զգացողություն է պիտի ասի, դա կարմիրն է թե կապուտն է։ Կյանքում էլ եք այդքան արագ կողմնորոշվում։ Կարող եմ ասել, հա, այսինքն ինչ որ միանգամից զգացողություն ես ասում, այդա ուրեմն այդա, էլ չեմ խորանում, գիտեք ինչ, կարող է թե սենց չկա, չէ, զգացողություն ես ասես, դա է, ուրեմն դա է։ Շուկայում, ինդուստրիա կոչվածում ժամանցային, Ամերիկայի, Միացյալ Նահանգներում յան ազգանունը օգնում է թե խանգարում, թե դերակատարում չկա։ Իմ կարծիքով էլ փոխվել է ժամանակ, իմ կարծիքով ազգանունը թե անունը այդքան մեծ դեր չի խաղում։ Իմ կարծիքով, եթե կարծում եմ, որ դու կարաս այդ աշխատանքը ճիշտ ձևի իրականացնես, ուրեմն կվստահեն քեզ։ Իսկ եթե չէ, չէ։ Իմ կարծիքով միշտ աշխատանքն է, որ միշտ վերջին աշխատանքն է, ոչ մեկ չի հիշում, գիտեք ինչ, այնտեղ են նկարել էր մեզ պատմություն փոքր քաղաքում 15 տարի առաջ, կարող է ինքը էլի լավ կինո նկարել, այտենց չի։ Գնահատականը միշտ վերջի աշխատանքն է, ու եթե դու 4-5 տարի աշխատանք չկատարես, միանգամից քեզ մարդիկ մոռանում են։
Ամերիկայի երազանք կոչվածը դուք դες համար երբևէ ձևակերպել եք, թե չեք էլ ձևակերպել։ Ու առհասարակ ինչ գին ունի այդ Ամերիկայի երազանքը։ Ես Ամերիկայի երազանքի հետևից չեմ վազել, բայց միշտ փորձել եմ ինչ-որ դռներ բացել, որոնք որտեղ այնտեղ կարամ ինչ-որ իմ մասնագիտությամբ աշխատեմ։ Պրոստը իմ բախտը չի բերել ինչ-որ մեծ պրոյեկտի վրա աշխատեմ, շատ մեծ պրոյեկտի վրա աշխատեմ, լինեմ ռեժիսոր, եղել եմ ինչ-որ ուրիշ մոնտաժով եմ շատ մասնակցել ուրիշ մեծ պրոյեկտների վրա։ Պրոստը երևի չեմ հանդիպել ճիշտ մարդուն, որը կտա ճիշտ գնահատականը իմ մասին եւ ինձ թույլ կտա մեծ բյուջեով ֆիլմ նկարել։ Բայց ես չեմ հանձնվել, ես դեռ թակում եմ այդ բոլոր դռները, կարամ ասեմ շատ տեղեր մեկ-մեկ քացով եմ խփում, որովհետև հույս ունեմ, որովհետև մի օր այդ դուռը կբացվի, բայց չեմ մենակ սպասում, որ այդ դուռը կբացվի, ես միշտ փորձում եմ անել իմ պրոյեկտները, իմ գաղափարները, այն ֆիլմերը, որոնք ես կարծում եմ հետաքրքիր են իմ համար, որ ես ֆիլմը սկզբից նկարում եմ իմ համար, հետո հանդիսատեսի, որովհետև կարծում եմ, որ առաջինը պիտի իմ համար հետաքրքիր լինի, որ ես կուզենա այդ ֆիլմը նայել։ Բա եթե հանկարծ հակառակը ստացվի։ Դե հիմա արդեն դա ճաշակի հարց է, եթե մարդիկ ինչ ճաշակի է, չեմ հրամաձայնվում, ուրեմն ես ինչ մեղք ունեմ։ Այդեք խորանանք, որ կան շատ ռեժիսորներ, իրենց ճաշակով իրենց համար ֆիլմը նկարում, մարդիկ չեն նայում, որովհետև իրենց ճաշակը չի համապատասխանում հանդիսատեսի ճաշակին։ Բոլորս էլ այդպես ենք, մենք էգոիստ բան ունենք մեր մեջ։ Մենք սկզբից ուզում ենք մեր համար նկարենք այդ ֆիլմը, հետո հանդիսատեսին։ Դե ռեժիսորներ էլ կան, ովքեր ավելի շատ այդ պահանջարկին են, չէ՞, փորձում նաև ինչ որտեղ չափից շատ պահանջարկով գնալ։ Դե դա ավելի շատ ոչ թե ռեժիսորներն են, ավելի շատ պրոդյուսերներն են, որովհետև իրենք են ժամանակը փող դնողը։ Բայց եթե գալիս ես մի տեղ, որտեղ որպես ես ռեժիսոր կարեցել եմ ապացուցեմ, որ ես կարամ ինչ-որ միտեղ լավ բան, լավ պրոդուկտ տալ, հետո հասկանում եմ, որ ես ինքս էլ կարամ իմ վրա ստավկա դնեմ, ասեմ փողը ես դնեմ, հույս ունենալով, որ փողը կվերադառնա։ Պատվիրատուն էլ ես լինեմ։ Այո, դա էլ արդեն դառնում է որպես պրոդյուսեր, էլի։ Դուք աշխատում եք եւ այստեղ եւ աշխատում եք այնտեղ, եւ շատերը խոսում են ձեր կազմակերպվածության այդ բարձր աստիճանի մասին, բայց նաեւ վստահեմ համեմատություններ ինքները ձեր մեջ անում եք։ Մեզ ինչ է պակասում այստեղ, որ մենք էլ մի քիչ գոնե փոքրիկ քայլերով գնանք առաջ։ Կազմակերպության հետ կապ։ Կազմակերպչական եւ առհասարակ։ Իմ կարծիքով մի հատ շատ կարևոր բան կա, որը պետքա ամեն աշխատանք թիմային, երբ որ թիմային է, այդ թիմը լինի մտածող մի մարդու նման, եւ լինի Բրունսկի նման, երևի ճիշտ բառը կլինի, որովհետև երբ որ մեկը մի քիչ ուրիշ ձևի է մտածում, շատ հասարակ, դե լավ, կարամ մի քիչ ուշանամ, դա արդեն պրոբլեմա։ Ես հա մի քիչ շատ խիստ եմ իմ խմբի հետ, ընտրում եմ այն մարդկանց, որոնք իմ հետ նույն ձևի են մտածում, երբ որ հասարակ պրոբլեմներ են նաև լինում, ես դա բարձրաձայնում եմ եւ ասում եմ, բայց չի կարա լինի, որովհետեւ եթե ես գալիս եմ տաղավար, չի կարա, չգիտեմ, ինչ որ ասիստենտ կամ կամերայի, չգիտեմ, ֆոկուս բոլորը ուշանա։ Իրանք ավելի շուտ պետք է լինեն, քան ես։ Իրանք որտեղ ավելի շատ կարևոր աշխատանք ունեն, քան ես, որովհետեւ ես գալիս եմ նկարել ու իրանք պետք է նախապատրաստվեն։ Եթե հետ մենք կարողանանք այդ համակարգը հենց ստեղծենք, ոնց որ, չգիտեմ, Հոլիվուդում, հա, ես քեզ մի հատ շատ հետաքրքիր պատմություն պատմեմ։ Երբ որ ես սովորում էի Art Center-ում, ռեժիսորական դասի ժամանակ մի տղա առաջի դասի ժամանակ ուշացավ մի 4-5 րոպե, ու դասախոսը հենց որ ինքը ներս մտավ, ասեց «You are fired»։ Որը նշանակում է դու գործից ազատված ես։ Ասաց ինչ։ Ասաց «You are fired», գործից ազատված ես։ Չհասկացավ էստեղ ինչ ասում։ Ասաց «Կներեք, ինչ է նկատ ունեք»։ Ասաց «Երբ որ դու նկարաման տաղավարում առաջ օրը ուշացած ես գալիս,
դու գործից ազատված ես։ Խնդրում եմ հեռացիր։ Կարճ ու կոնկրետ։ Հա, ու այդ տղեն էլ դե դասին չեկավ, ինքը հանեց իրան այդ դասից։ Որտե բոլորիս համար շատ մեծ դաս էր իմ կարծիքով, որ չի կարելի էլի նկարամա տղան, դաժե իր եկրեպը ուշանալ։ Ու վերջ։ Ու վերջ։ Ես այսպես մտածում եմ, փորձում հասկանալ, սա էլ է գուցե մեր առանձնահատկություններից մեկը, որ մենք այդպես մտածում ենք, դե լավ, հեսա կհասնեմ, դե լավ, դե հեսա։ Ու գուցե երբևէ չկարողանանք հասնել այդ նշաձողին, թե հույս կա։ Չեմ կարա ասեմ, դա մարդկային է, մարդ մեջ է դա։ Եթե մարդ ինքը կարա իրեն տես դասիրակի, որ տես պետք է լինի, որ պետք է մենք իրար հետ էս ամեն ինչ իրականացնենք, հա, պարզ է։ Կինո նկարելը մի քիչ ես միշտ կարամ համեմատեմ պատերազմի դաշտի նման, այտենց է, որովհետև գալիս ես դու մի տեղ, ինչ որ դու ունես պլանավորած գաղափար, որ պիտի իրականացնես, ու այդ գաղափարը միշտ ամեն օր այտենց չի գնում։ Ամեն օր։ Ամեն օր։ Ոչ մի նկարանման օր չի գնում, ոնց որ դու մտածած ես, մտածել ես, որովհետև ինչ որ մի բան փչանում է, ինչ որ մի բան ուշանում է, եղանակը քո կողմից չի, արև է մտնում, շողք է գալիս, չգիտեմ, ինչ ամեն ամպեր են գալիս, միշտ պիտի դու ինչ որ հնարես ու փորձես իրականացնես այն, որ դու մտածել ես այն խնդիրներով։ Հա, դե պարզ է, եթե ունես մի կինոյի համար 100 օր նկարելու, հա, կարաս կոֆե խմելով սպասես, եղանակը փոխվի, բայց այտենց չի, որովհետև ամեն մի վարկյանը փող արժի, երբ որ դու նկարանում ես անում։ Ու պետք է լինել լավ գեներալ, որպես ռեժիսոր, ռեժիսորը պետք է լինի լավ գեներալ, որը ճիշտ կարող է այդ ամեն ինչը կազմակերպի, ու պետք է լինի ինքը միշտ առաջինը հրաշատկում եւ հեռանա վերջինը, որովհետեւ եթե ուզում ես սաղ քով զածով գնալ, գոնե կրես այդ օրվա պատերազմը, որ դու մեջնես, ու կարծիքով այտենց պետք է լինի, բոլորը պետք է լինեն նույն գաղափարի վրա, ու պետք է լինեն տրվող, հարց լուծող, էլի նկատում եմ։ Ձեր ընտանիքը շատ յուրահատուկ է իր տեսակով։ Ձեր եղբայրը նույնպես շատ մեծ հաջողությունների հասավ որպես պարող, խորեոգրաֆ, Միհրանը Կիրակոսյան, բոլորը գիտեն։ Ձեր հայրը եւ մայրը նույնպես շատ լուրջ դերակատարում ունեն երկուսիդ կյանքի կայացման հարցում, եւ դժվար է, երբ 50 տարիքում ես որոշում ուղղակի մի օր փոխել կյանքդ եւ գնալ մի այլ ճանապարով եւ այլ երկրում։ Երբևէ չեք մտածել, որ ձեր այդ տեղափոխության, այդ հաջողության պատմության, այդ ամենի մասին ֆիլմ նկարել։ Իմ կարծիքով այնտեղ այդ այնտեղ հետաքրքիր պատմություններ կան, բայց ինքը որպես ֆիլմ ես չեմ տեսել իրան։ Որովհետև ապրել եք արդեն այդ կյանքի նկատուն եք։ Դե ամեն ինչ, գուցե որովհետև ապրել եք արդեն այդ կյանքը։ Երևի եթե տես ֆիլմ նկարես, պետքա վերցնես երևի մի, չգիտեմ, 5-6 տարբեր ընտանիքների պատմվածքներ ու խառնես արկես մի ընտանիքի պատմություն։ Հա, կան հետաքրքիր պատմություններ, բայց չգիտեմ ինչու այտենց էմիգրանտի կյանքի պատմվածք հələ որ իսկ գուցե հաջողության պատմություն։ Դե լե հաջողություն տնենք ուր այդում։ Ա, լավ։ Ինչի համար եք ամենաշատ շնորհակալ երախտապարտ ձեր ծնողներին։ Որ իմ ծնողները միշտ եղել են իմ հետ շատ ընկերասեր։ Իրանք բացի որ իրանք իմ ծնողներ են, իրանք նաև իմ ընկերներն են։ Ես կարամ իմ հայրիկիս հետ ամեն թեմայից խոսեմ, ոնց որ կարամ խոսեմ իմ ընկերոջ հետ։ Մենք տենց ու մի մարդ, որը երկուսն էլ մայրս էլ, ես իրանց կարծիքը շատ եմ կարևորում, որովհետև իրանք ճիշտը կասեն ինձ, այդ լավնա թե վատնա, սխալա թե ճիշտա, այդ դա մենք ունենք մեր մեջ։ Ես իրանց հանգիստ կարամ ասեմ, ես այս բանը մտածեմ, ինչ ես կարծում, լավ գաղափարա թե վատ գաղափարա, ու իրանք չեն խափի ինձ, կասեն ճիշտը։ Հիմա ես որ որոշումը կայացնեմ, այդ արդեն իմ սխալն է թե ճիշտն է, էլի։ Ձեր որդուն հիմա կա ինչ որ խորհուրդ, որ ինքներդ տալիս եք, որ ձեր հայրն է ձեր ժամանակին տվել։ Անկեղծ ասած չեմ այտենց նկատել կամ մտածել այդ թեմայով, բայց փորձում եմ ես էլ իր հետ շատ ընկերասեր լինեմ, ինքը իմ հետ, ես իր հետ ընկերություն եմ անում, ասենք, ինքն իր հետ կարողանա նստամ, իր հետ Nintendo խաղամ,
ու ինքը անհամբեր սպասում է, երբ եմ ես գալու, որ մենք իրար հետ Nintendo խաղանք կամ իրար հետ գնանք հեծանիվ քշենք։ Ձեր կյանքի ռեժիսորը ինքն է ավելի շատ։ Դե ես փորձում եմ իրար հետ զբաղվել, երբ որ ասենք քնելու ժամանակ ես միշտ իրան հեքիաթներ եմ կարդում, իրար հետ ժամանակ եմ անցկացնում, ինչքան որ դե պարզ է, միշտ մայրերը ասում են, դու հայրերը ավելի քիչ են ժամանակ զբաղվում երեխաների հետ, բայց ես փորձում եմ ինչքան կարող եմ դա անել իրար հետ։ Ու ես հաճույքով եմ անում, ես ինքս էլ եմ հաճույք ստանում դրանից, որ ես կարողանում եմ իրար հետ, չգիտեմ, Մարիոյի խաղ խաղալ Nintendo-ով, իրան պատմել, որ ես շատ ավելի հին Մարիոն եմ խաղացել, որ ինքը չի տեսել ու չի էլ տեսնի։ Ձեր կինը իրավաբան է մասնագիտությամբ, եւ իրավաբանները շատ եւ ավելի հանգիստ են, շատ ավելի կշրադատված են, ռեժիսոր արվեստագետ է ի վերջո։ Այս տարբերությունը ձեզ չի խանգարում, թե հակառակը լրացնում է իրար, բալանսի է բերում։ Չէ, չի խանգարում, չեմ կարող ասեմ, որ խանգարում է, նաեւ կասեմ, որ ինչ-որտեղ ինձ օգնում է, որտեղ շատ ժամանակ ինքն եմ կոնտրակտները նայում։ Չէ, ես մասնագիտությամբ չեմ այդքան, որ մենք շատ տարբեր մասնագիտության ենք, այդքան չեմ բան անում, բայց կարևորը, որ մենք կարողանում ենք գտնել ճիշտ թեմաները ու իրար հետ խոսալու, կամ մեր հետաքրքրությունը նույնը լինի ինչ-որ մի բանի հանդեպ։ Ձեր կյանքի կինոն ձեր դուր գալիս է։ Անկեղծ ասած, ինչ-որ տեղեր գալիս են, որ ես ուզում եմ իմ կյանքի կինոյի ժանրը փոխեմ, գտնել մի բան, որը լինում են դեպքեր, որ ես չեմ լիցքավորվում ու փորձում եմ բաներ գտնեմ, որոնք լիցքավորեն ինձ։ Եղել է դեպք, որ մի քանի տարի առաջ ես որ չէի ուզում էլ Լոս Անջելեսում ապրեի, ուզում էի այստեղ ապրեի կամ ուրիշ տեղ գնայի ապրեի, չեմ կարող ասեմ ինչից է, ինչ-որ եղել են դեպրեսիաներ իմ մոտ, որոնք աշխատանքի պատճառով չստացվելու կամ իմ ուզածը չստանալու համար, դրա համար ես փորձել եմ ինչ-որ ուրիշ ձևի փոխել դա կամ գտնել ինչ-որ մի բան, որ փոխվի։ Իմ կարծիքով հələ ես այդ ման եմ գալիս դա։ Իսկ անդա փորձում եք հասկանալ, որ ժանրի մեջ եք, որ ժանրից որ ժանրն եք փոխվում, թե։ Իմ կարծիքով ամենակարևոր բանը, որ ես փնտրում եմ, այդ իմ այնպես մի բանա, որ բոլորս կուզենանք ունենանք, դա ուրախությունն է։ Մարդ ուրախ լինի, թե ոնց ուրախ լինի, դա դե դժվար է, ամեն մարդ տարբեր ձևի է ուրախանում։ Ուզում եմ, որ իմ հոգին ուրախ լինի, որովհետև իմ մասնագիտությունը դժվար մասնագիտություն է։ Երբ որ մեկ ինձ ինչ-որ երիտասարդ ասում է, ուզում եմ ռեժիսոր դառնամ կամ ռեժիսոր եմ ուզում դառնամ, այդ մասնագիտությունը ինձ շատ է հետաքրքրում, ես արդեն մի բան եմ սովորել, ես իրենց ասում եմ, շատ լավ բան ես ընտրել, բայց պետք է պատրաստ լինես քո կյանքում, որ հասկանաս, թե ինչ է ստրեսը, դեպրեսիան, փանիկաթակը, եթե դու պատրաստ ես հասկանաս այդ դրանք ինչ զգացողություններ են, այդ մասնագիտությունը ընտրի։ Ես ինչքան էլ սիրում եմ իմ մասնագիտությունը, բայց դրանք հետո հասկանում եմ, որ իր հետ գալիս են, ու ես որ շատ հայտնի ռեժիսորների կենսագրությունները կարդում եմ, դրանք սաղ կան միշտ, իրանց մոտ դա կա, միշտ կա։ Ես ակամայից այն հայտնի ծաղրացուին հիշեցի, որ փնտրում էր տարբերակ ինքը ծիծաղելու, որովհետև ստացվում է, որ դուք ինքներդ անընդհատ այդ ծիծաղը, այդ լիցքաթափումը տալիս եք մեզ, այն մարդկանց, ովքեր դիտում են ձեր ֆիլմերը, եւ մեկ անգամ չէ, շատ անգամներ, բայց փաստորեն դուք ինքներդ ունեք դրա պակասը, դուք ինքներդ այդ դեղահբնեք մանգալիս։ Ինչ-որտեղ հա, բայց գիտեք ինչ, ես գտել եմ դրա լուծումը, այ դրա լուծումը գտել եմ։ Ես ունեմ ընկերներ Միացյալ Նահանգներում, որոնք զբաղվում են կոմեդիայով, որտեղ մենք անում ենք մեր դենք շոուները, Միացյալ Նահանգներում։ Ես այդ թերապիան ունեմ, մենք շաբաթ երկու անգամ հանդիպում ենք, ես սցենար ենք գրում, ես սցենար գրելուց այդ թերապիան, այդ
լիցքավորվում եմ, ես հումորով լիցքավորվում եմ, միշտ փորձում եմ միշտ ինձ հումորի մեջ պահել, որովհետև ես միշտ գտել եմ, որ հումորով զբաղվող մարդը պետք է միշտ դրա մեջ լինի, որովհետև ուղեղում այդ մասը ինքը մուսկուլի նման է, եթե դու իրան չես օգտագործում, ինքը թուլանում է, երբ որ դու իրան միշտ աշխատացնում ես, ինքը պնդանում ու ուժեղանում է։ Հումորը տենց մի բան է իմ կարծիքով, ու պետք է միշտ իր հետ առնչվես, միշտ պետք է իրանով զբաղվես, որ թարմ մնաս, որովհետև եթե չես զբաղվում, ինքը դա մուսկուլի նման թուլանում է, ու դու որ ասում են անհամ հումոր ունես, դա է դա։ Դուք որ նայում եք հայելու մեջ, առաջին հերթին ում եք տեսնում, որդու, հոր, ամուսնու, ռեժիսորի, թե այլ դեր էլ կա։ Չեմ տենց ուշադրություն դարձրել անկեղծ ասած։ Երևի ավելի շատ կարամ ասեմ, բայց տենց ըտենց չէ, երևի կարամ ասեմ, կուզենամ լավ մարդու տեսնեմ, մարդ, որը ասենք թե փորձում է լավ բաներ անել։ Ես կուզենամ, եթե ինձ հայելու մեջ նայեմ, կուզենամ տեսնեմ լավ մարդու։ Կա ինչ-որ թեմա, որի մասին դուք լռում եք, երբեք չեք խոսում։ Ես ռոպեն կաղա չի գալիս ինչ-որ մի բան, որ այդպես ես լռում եմ։ Չեմ կարող ասեմ անկեղծ ասած, ես ռոպեն չի գալիս միանգամից մի բան, որ ես կարամ պատասխանեմ։ Շնորհակալ եմ։ Մերսի։ Անկեղծ զրույցով այս երեկո մեզ հետ էր Գոռ Կիրակոսյանը։ Շնորհակալ եմ։ Կհանդիպենք։